ազգային ժողովի մեծարգու նախագահ, հարգելի պատգամավորներ, ես ուզում եմ ցավով արձանագրել, որ այս դահլիճում կան դեռևս մարդիկ, ովքեր երրորդ երկրների, չորրորդ կարգի պաշտոնյաների հետ վերաբերվում են որպես ղեկավարի, իսկ ժողովրդի վստահության քվեով ձևավորված կառավարության կամ նրա առանձին անդամի մասին կարող են խոսել հեգնանքով։ Ընդ որում խոսքը նաև այնպիսի մարդկանց մասին է, ովքեր իրենց քաղաքական կարիերան, ինչպես նորերս պարզվեց, հենված է մի իրողության վրա, որը լայն ժողովրդական շրջանակներում անվանում են ղազագիր։ Եվ ուզում եմ ասել նաև, որ նաև հիմա պարզվում է, որ այդ մարդիկ սովոր են հարգալից վերաբերվել միայն այն պարագաներում, երբ որ հարգալից չլինել, իրենց համար կարող է կոնկրետ ֆիզիկական սպառնալիք առաջացնել։ Եվ ես ուզում եմ ասել, որ սա անընդունելի է և համոզված է, որ հայ ժողովուրդը բոլոր այս ղազագրի վրա հիմնված քաղաքական գործունեություն ծավալող անձանց և ուժերից այս հենց վզներից բռնելու է և այս դահլիճից ընդհանրապես դուրս է շպրտելու։ Ես դրանում այդքան չեմ կասկածում։